Yergu var genen kıskısın ki de tuğuldak. Vokçun ses. Pari yerego. Cişti yergu var genen kıskısın. Urbesi cüşt yotin skısadı lan. Pari yere go anor mod vorun yere go ye. Yef pari Luis anor mod vorun kov Luis he dagavi. Sonra geldi çün. Ասեմ նաև անոնք որոնք հարցեր ունին այս ընթացքին խոսելուս ընթացքին գրնան իրենց հարցերը ուղել chat-ի ընդմեջ են եւ նյութի ավարտին բիդի պատասխանեմ բոլոր ձեր հարցերուն շնորհակալություն ձեր սրտիկներուն աստված ձեր սիրտերը բահե եւ ձեր սիրելիներուն նկատմամբ եւ ձեր սիրելիներուն սերը առավել եւս ավելցնե ձեր նկատմամբ շնորհակալություն Անուն հոր եւ որդվո եւ օգնույն սրբո ամեն Ողջույն ձեզ, սիրելի ունգընթիրներ։ Այսօր անարդարության մասին է, որ պիտի խոսինք։ Եվ չգարձեմ, որ գա մեզ մեզմե, որ այսպիսի իրավիճակի մեջ են չէ անցած, եւ անարդարության նկատմամբ չէ գեցած։ Անպայման մեզմե յուրաքանչյուրը այս ժամանակահատվածը անցած է անարդարության։ Անարդարությունը իր զանազան տեսակներով գրնամեգը անարդարություն կդածլա իր քորձ ընկերեն կամ իր քորձադերեն կամ անարդարություն կդածլա նույնիսկ իր գյանքի ընկերեն այսինքն իր գնոջ կողմե կամ իր ամուսինին կողմե գրնամեգը անարդարությամբ թատված լա գյանքի պայմաններու փերումով Գրնա մեկը անարդարություն կդածլա նույնիսկ իր զավակներուն գոմե։ Եվ միշտ այս անարդարության սկացումը խիստ վիրավորիչ է։ Սկացում մնե որ թիրուն չէ։ Եվ հաջախ մարդիկ չեն գիտեր այս սկացումը թիմակրավելու ցևը։ Ընդհանրապես մեզ մե յուրաքանչյուրը կսպասե, որ աշխարը արդարությամբ ընդանա, Եվ գամ հարցերը արդարությամբ ընտանան։ Եվ գամ մարդիկ կոնե կնահադեն, սակայն երբ մարդիկ չեն կնահադեր, այլև գահավադան այսինչին գամ այնինչին խոսկեր, որոնք ճշմարդություն չեն, սա ինքնին մեծ վերկ մը կպատճարե։ Սակայն, եթե աստված մեր սիրդը և հոգին լեցուցած է, Եվ մենք գսենք, որ մենք ոչ մեկ բանի գարիք չունինք, բացի Աստուծո արդարությունը, պիտի գարենանք վերաբերիլ անարդարության հետ։ Եկենք ապրինք այս միտքը Սուրբ Գիրքին հետ և տեսնենք անոր ընդմեջ են ինչ դասեր գրնանք վերցնել։ Առաջին և մեծակույն անարդարությունը, որ գաբրինք այս աշխարի մեջ, մեր հավատքի պատճառով եղած անարդարությունն է։ Քրիստոսի պատճառով։ Եվ սա ամենադժվար և անդանելի արդարությունն է։ Անարդարությունը, որ եղած է Քրիստոսի պատճառով, մեր հավատքի պատճառով, սակայն դժվար լալով հանդերձ, սա ամենավսեմ անարդարությունն է։ Եվ եթե դու իսկապես դերը գսիրես, ուրախ պիտի լաս, որ հայհոյեցին քեզի,
Արարքեցին քեզ քու Քրիստոսիդ համար։ Գա անարդարություն, անարդարության կամ ավելի ճիշտ անգեղծ եւ արդար լարութ պատճառով։ Եվ գիհիսենք մեր դերը երանիներու մեջ երկու տեսակ անարդարության մասին կխոսի։ Գսե երանի արոնք, որոնք հալածված են արդարության համար։ Իսկ երկրորդը երանի ցեզի, երբ ցեզի հալածեն եւ մեղատրեն իմ անվանս համար։ Եվ իմ անվանս համար ցեզ անարգեն կամ սուդեր խոսին կամ հայհոյեն։ Հետևաբար երկու տեսակի հալածանք կամ ակսորում կա մեր կյանքի մեջ։ Կամ մեկը արդար լալուտ պատճարով է, օրինակ գործի մեջ ընդունված չես լար, ինչու, քանի որ իրենք կուզեին, որ քիչ մսը դա խոսը լաս, չգրցար, կամ քող լաս, չգրցար քողնալ, և սա ինքնին դժվար սկացում է, քանի թուն արդարությանը համար իրենք անարդարությամբ կմոտենան։ Իսկ երկրորդ պատճառը անարդարության այն է, թե դու քրիստոնյա ես եւ ընդունված չես քրիստոնյա լալուտ համար։ Եվ մեր դերը ինք ասավ, քանի որ ինձ հալածեցին, ցեզ ալ պիտի հալածեն, եւ նաեւ գսե ավելին, ժամ պիտի գա, թե անոնք, որոնք ցեզ գսպանեն, ծառայությունը մատուցած գլան աստուծո համար։ Եվ սա սիրելիներ բոլոր ժամանակներուն եւ բոլոր երկիրներու մեջ դեղի ունեցած է այսպիսի անարդարությունը։ Գամ մարդիկ, որոնք գադեն քրիստոնյաները, գադեն հավատացյալները առանց ոյևէ մեկ պատճարի, բարձավես, որովհետև քրիստոնյա են։ Եվ այսպիսի երևույթներու մասին շատ կդեղեկանանք։ Շատեր գսեն, թե տասարանի մեջ կամ քորձի մեջ զանազան գրոները եւ ասկերե մարդիկ կան, սակայն անով հանդերձ գտեսնենք, որ անարդարությունը մեզի նկատմամբ որպես քրիստոնյաներ ավելի շատ է, քան հրեայի, քան իսլամի նկատմամբ, քան բուդդիստի նկատմամբ եւ այլն։ Քրիստոնյան է միակը, որ ծաղր գլա, եւ ուրիշ ոչ ոք կամ ոչ ոքի չեն գրնար ոչ ծաղրնել, ոչ ալ անարգել։ Երբ հարցը քրիստոնյայի մոտ գուկա եւ հավատացյալի, բոլորը գմիանան անոր թեմ եւ ծաղր գնեն։ Անշուշտ է զարմանալի բան մնե, սակայն բնական է, քանի մեր դերը ինք ասավ, որ այս պատճառով է, որ աշխարը ցեզ պիտի ադե, քանի դուք այս աշխարեն չեք, բայց մույսները այս աշխարեն են։ Իսկ երկրորդ տեսակի անարդարությունը պամպասանքի կամ կասկածամտության պատճառով դեղի եղած անարդարությունը։ Երբեմն, երբ գվիրավորվինք անցեմը, քանի նա բարձավես կասկածամտություն ունեցավ մեր նկատմամբ, և մանավանդ, երբ այդ անցը մոդիկ անձնավորությունը լամենք գվիրավորվինք, ինչու, քանի նա այդ մոդիկ անցը իմ մասից գարձիկ մու ունեցավ, որ ճիշտ չէ։ Իսկ մեկ այլ տեսակի անարդարություն կա, որում պատճառն է ուրիշներուն նախանցը քու նկատմամբ։ Սա ալ ցավալի իրավիճակ է, և երբեմն սա դեղի կունենա ժառանգի պատճառով կամ ընդանեկան հարցով։ Ցավալի է, որ եղբայրը կամ մոտ բարեկամը բարձավես ժառանգի կամ նույնական ոյևէ մեկ պատճառով, այլ խոսքով նախանցի պատճառով անարդարությամբ գվերապերի քեզի թեմ։ Հակառակ որ դու գսիրես այդ անձը, քանի քեզի շատ մոտ է, սակայն ինքը շատ կտեսնե քեզի եկած շահը։ Եվ անարդարության մեկ այլ սկացում կունենանք, երբեմն նույնիսկ աստուծո կողմ է, այսինքն մեկը, որ հավատացյալ է, բարեպաշտ է, երբեմն այդ սկացումը կունենա, որ աստված անարդարությամբ կվերաբերի իր նկատմամբ և կսկսի հարց տալ. «Դեր, ես քեզի կսիրեմ, ես միշտ կաղոթեմ,
Ինչու համար միշտ անարթարությամբ գվերապերիս։ Ինչու ուրիշներուն այլ ցևով եւ ավելի լավ ցևով գվարվիս եւ գուդաս, քան ինձի։ Հետեւաբար երբեմն մենք կրնանք սկալ նույնիսկ որ Աստված անարթարությամբ գվերապերի մեր նկատմամբ, ինչպես հոպը։ Հոպը իսկ այս կասկածը ունեցավ եւ վահմը սկացում ունեցավ եւ արդահայտեց թե Աստված անարթարությամբ գվարվի իր նկատմամբ։ Այս անարթարության վատ սկացումը գհասնի իր ծայրահեղ վիճակին, երբ մեր արժանապատվությունը ծայրահեղության գտնենք եւ կամ երբ նյութականը մեզի համար գքերաթասենք ամեն ինչ է եւ նա մեզի համար մեծ կարեւորություն ունի։ Սիրելիներ, անարթարությունը անարթարություն է իր բոլոր ոլորտներուն մեջ։ Սակայն այն աստեցությունը մեր վրա փոխաբերական է, այսինքն գրնա իրավիճակի մեջ շատ ավելի աստեցություն ունենալ մեր հոգեգանի վրա, քան մեկ այլ իրավիճակը։ Այսինքն երկու եղբայրներ, որոնք ժառանգի հարց ունեցած են եւ բաժնած են այդ ժառանգը, եթե մույսը կամ մույսին համար դրամը ոչ մեկ արժեք ունի, խոնար է, գհասկնա եւ զանց գնե այդ հարցը եւ կարեւորություն չի դար, հակառակ որ անարթարություն մնա եղածը այդ բաժանմունքին մեջ, սակայն կարեւորություն չի դար, բայց մույսը, որ անպարտավանությամբ եւ նախանցով լեցված է, եթե այդպիսի դեպքի մը հանդիպի, ամբողջ կյանքի դևեղության պիտի չմոռնա, որ ինքը անարթարությամբ թատվեցավ եւ անարթարությամբ բաժնվեցավ այդ ժառանգը, ինչու, քանի իր արժանավատվությունը շատ բարձր է եւ կամ քանի ինչքը դրամը ավելի մեծ արժեք ունի։ Անարթարության այս սկացումը, սիրելիներ, գրնա միջին աստեցություն ունենալ մարդուն վրա, եթե այդ մարդը Աստուծո հետ մոտ սերտ հարաբերություն ունի, եթե մարդը աղոթքի կյանք ունի, եթե այն մարդը ավետարանի հետ սերտ հարաբերություն ունի, այսպիսին հակառակ անարթարության, որ դիրեց, ինքը գհենվի Աստուծո խոսքին իր բոլոր հարաբերություններում մեջ։ Սակայն այն մարդիկը, որոնք իրենց կյանքի բնապանն է, դեր ես քեզ մե բացի ոչ մեկ բան ուզեմ այս աշխարի վրա, անոնց համար անարթարությունը ոչ մեկ աստեցություն գցկե իրենց սրդերում մեջ։ Եթե երգինքն է եւ հոգիներու փրկությունն է մեր նպատակը, եթե անարթարությամբ տատվեցանք, պիտի չաստե, նույնիսկ եթե ամեն մեր ինչքերը առնեն, հոգ պիտի չնենք։ Հետևաբար, սիրելիներ, այդ անարթարության ընկալումը բոլոր մարդոց մոտ միևնույնը չէ, միևնույն աստեցությունը չուներ։ Կան մարդիկ, որոնք փոքր անարթարության նկատմամբ կմփոստանան, եւ կան մարդիկ, որոնք ծայրահեղ անարթարության դեմ հանդիման գտնվելով իրենց վրա աստեցությունը շատ քիչ եւ շատ բարձ գլա։ Հետեւաբար այս սկացումին չափանիշը գախյալ է Աստուծո հետ մեր ունեցած հարաբերութենեն։ Եթե երգինքն է մեր մտահոգությունը, երգինքը մեզ մե պիտի չերտա անարթարության պատճառով, այլ ավելի պիտի մոտենանք երգինքին։ Պիտի կողնանք քեզ, պիտի գողքրդեն, պիտի անարգեն, պիտի մերժեն, ոչինչ, ոչ մեկ տարբերություն չներ, ինչու, քանի մի քանի օրեր են, որոնք պիտի ապրինք այս աշխարի վրա եւ հետո պիտի մեկնինք։ Ինչպես Պողոս Արաքյալը գսե, լավ համբավով կամ վատ, շատ ջնշումներով կամ քիչ, այսինքն մանավան ծառայության դաշտի մեջ միշտ չէ, որ կյանքը սահուն պիտի ընտրա։
այլ մեծակույն հարցերը գբադահին ծառայության ծառայտաշտի մեջ, հոգևոր ծառայտի մեջ։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս մեծակույն օրինակն է մեր յանքի մեջ, եւ այս ուղությամբ եթե առնենք անարդարության վիճակը, իր մասին ըսվեցավ, թե պատվեցավ անարդարությամբ, բայց պերանը չպացավ։ Մեր առաջին արդահայդությունը անարդարության նկատմամբ, կամ ասենք առաջին սկացումը կամ նախասկացումը չաջաբարել և պատասխան չդալ ոևէ մեկ անարդարության նկատմամբ, երբ տատվիս և պամպասվիս, ամիջավես պատասխան մի դար, այլ բահմը հանդարդիր և խորհե, մտածե, լսե և աղոթե, և անպայմանորեն պիտի գտնես, որ այդ բոլորին մեջ փարիք մգա։ Եթե մեր դերը, փարքերու դերը, սրբություն սրբոցը անարդարությամբ թատվեցավ, և այնպիսի թատաստանով մը, այնպիսի անարդարությամբ մը, որ չգա մեկը աշխարի պատմության մեջ, որ այսպես վերաբերած լան իր նկատմամբ, բացարձակ անարդարություն էր, քանի նա սուրբ էր, ամբողջական սուրբ էր, որուն մեջ ոչ մեկ հանցանք կա։ Հետևաբար, եթե մեզ անարդարությամբ տադեն, մեր մեջ անպայման սխալ մը պիտի գտնենք, սակայն դերը սուրբ էր։ Սուրբերեն մեկը գսե, եթե օրմը քեզի անարդարությամբ տադեն, հիշե և խորհե, թե քանի անգամ քեզի անդեղի քովապանած են մարդիկ։ Եթե քեզի տադեցին, այսինքն իրենց տադաստանը անարդար էր, շատ լավ, գրնա այդ մեկ անգամ իրավունք ունենաս, բայց եթե մտածենք և հիշենք, թե քանի անգամներ, տասնյակ հարյուրավոր անգամներ մարդիկ մեզ քովապանած են, փարապանած են, անդեղի, և մենք անոր արժանի չէինք, շատ լավ, ուրեմն սա թո անոր փոխարեն համարվի, և գվերջ ոչնչանա այդ անարդարության սկացումը, և մեր դերը հագարակ սուրբ լալուն լուր մնաց, և անարդարության մեջ մարդ լուր մնալու համար գարիկ ունի հոգևոր բարձր գրտության։ Շատ հաջախ անարդարության մեջ մարդ կուզե բորա, գան չէ, ասե սխալ եք, անարդարություն է ձեր ըրածը, անդեղի է ձեր որոշումը, սակայն իմաստուն մարդը այն մարդն է, որ գրնա հագարակ այդ բացարձակ աստիճանի անարդարության լրե և մտածե, այլ խոսքով նմանիլ Քրիստոսին, գրնա լրել իմաստուն մարդը, սակայն քիդե խոսիլ պետք եղած ժամանակը, որովհետև լրությունը չէ մշտական լուծումը, ճիշտ է, որ գսեն խոսիլը արձատ է, իսկ լրությունը ոսկի, սակայն այս արածը միշտ չէ, որ ճիշտ է և քործնական է, շատ հաջախ պետք է խոսիլ, սակայն իմաստուն մարդը պետք է գիտնա երբ գլրե և երբ կխոսի։ Հոգևոր մարդը պետք է ընդունի իրեն նկատմամբ դեղի ունեցած անարդարությունը, ոչ թե լրե, զգուշ, այլ ընդունի, բայց թե ինչու ընդունի, բնականաբար, որովհետև Աստված ինքն է, որ թույլ կտա անարդարության։ Այսինքն, առանց Աստուծո գիտության չէ, որ եղած է, ինքն է, որ թույլ տված է, և եթե Աստված է, որ թույլ տված է, դա կնշանակե քո բարեկիդ համար է, օրինակ Դավիթ մարգարեն, ձանր անարդարության առջև գտնվեցավ և անալ իր որդվույն գողմ է, իր որդին էր, որ իր անունը արադավորեց,
եւ ուզեց իր քահը առնել հորը եւ մարդիկ հավատացին Դավիթի որդուին ըսածներուն իր որդին կամպաստաներ զինք թե իր հայրը մեծած է հիշողությունը գործուն ցուցած է չի գրնար ղեկավարել երգիրը եւ զանազան այլ դեսագի պամպասանքներ եւ երբ զորքերը եկան որպեսի Դավիթի տակավորությունը առնել Դավիթը լրությամբ կաշվեցավ եւ շարունակվեցավ այն անարգությունը եւ նույնիսկ Դավիթը ձեցվեցավ Դավիթի տիգնաբահներեն կամ զինվորներեն մեկը առաջարկեց որ ելեմ եւ Սավուղին սպանեմ սակայն Դավիթը իրեն ասավ լրե քանի աստված է որ այսպես գվերապերի ինձի նկատմամբ աստված է որ թույլ գուդա այս անարդարության, հայհոյողը չէ, աստված է, որ իրեն ըսավ հայհոյե և անարքե Դավիթին, և Դավիթը գսե, ես աստված գհասկնամ, ես գիտեմ աստուծո քործերը, երբ ուզե աստված իր որդին նեղի բերել, ամեն կողմ են նեղի բերել։ Դավիթը ինչպես կրցավ լրել, Այս բոլոր հայհոյանքները սխալ էին, անպաստանությունները սխալ, գսեին Սավուղի դունը թուն քանդեցիր, եւ այսինչ չարիքները հրեր։ Հագարակ, որ Դավիթը ոչ մեկ բան ըրած չէր, հագարակ այս բոլոր դիրող անարդարության եւ իրավիճակին Դավիթը լուր գմնար եւ սաղմոսներ գերկեր։ Սիրելիներ այս գեցվածքը դժվար գեցվածք է, եթե ոչ անգարելի է։ Քանի այս գեցվածքի մեջ գրնա միայն իսկական հավատացյալը թիմանալ եւ լուր մնալ եւ աղոթել։ Ովքեր գրնան թիմանալ, միայն անոնք, որոնք քաջություն ունին ասելու, դեր մենք քեզ մեր բացի ուրիշ ոչ մեկ բանի գարիք չունի։ Եվ Դավիթը երևակայեց, որ անգամ եւս պիտի վերադառնա լեռներու կյանքին։ Ան 15 տարի օդարացած մնարել լեռներու վրա, 15 տարի տակավորեց եւ 15 տարի վերջ ենթադրեց, որ անգամ եւս պիտի վերադառնա լեռներու կյանքին։ Եվ անշուշտ Դավիթը ասեմ մեծած էր, ձերացած էր եւ այս խայտարագության ժամանակը չէր։ Մենք շատ հաջող ամոթի սկացում ունենանք, երբ մեկը անարդարությամբ վերապերի մեզի նկատմամբ։ Սակայն այս ամոթի սկացում ունենալը պետք չէ, հիշելով, որ մեր աստվածը անարդարությամբ թատվեցավ։ Մի ամիջնար, քանի մարդիկ հավատացին կումասիտ ըսված այդ անարդարությանց, Մեր դերը ինք իր մասին ըսվեցավ բոլոր դեսագի անարքանքները։ Ըսվեցավ, որ խենթ է։ Ըսվեցավ իր մասին, որ ինքը խրովություն կպատճառե հրոմայեցիները մեզի դեմ գահանե։ Ըսվեցավ, որ դաջարը պիտի քանդե եւ մարդիկ հավատացին։ Եվ ամենեդժվարը այս իրավիճակներում է, երբ գտնես մարդիկ, որոնք կհավատան այս պամպասանքներու եւ անարդարության։ Սուդե, okay, սուդե, բայց որու պիտի բացատրես, որու պիտի իսես։ Եբրայեցիներու նամակի մեջ քեղեցիկ խոսք մգա, ուր Պողոս Արաքյալը եբրայեցիները համբերության գհրավիրե, որոնք Քրիստոսի հավատալով ենթարկվեցան անարքանքի ու հալածանքի հրյաներու կողմէ։ Իրենց կսէ, համբերեցիկ զանազան դժվարություններու և զանազան դարաբանքներու։ Եվ ընդունեցիք նույնիսկ, որ մարդիկ գողոպդեն ձեր իրավունքները և ձեր ստացվածքները մեծ ուրախությամբ։ Այսպիսի իրավիճակի մեջ կգտնվին այսօր արևելքի քրիստոնյաները մանավանդ Սուրիայի և Իրաքի միջև։ Մարդիկ կգործընցնեն իրենց դուները, իրենց քորձերը, իրենց ստացվածքները և ուրիշներ, ծայրահեղ իսլամականներ գուքան եւ գառնեն իրենց ամբողջ ինչքերը եւ իրենց դուրս գտնեն
Yerevagaye tun dungukas. Snes vor megdunit mechnestats. Kezigise vor tun aistekh korchunis. Tursiel yev vor mek badin guzes knaku klukhut dur yev babnel ko klkhin. Isk yete mek par aveli khosetsar garevanken ku yerekhaner tal yev gspanen. Anartharutyun. Sarsapeli anartharutyun. Yev chiga garavarutyun. Չկա ղեկավարություն, չկա թադարան, որ թիմես եւ քու իրավունքդ պաշտպանես։ Օրենք չկա։ Այսպիսի բաներ գային, այսօր ալ կան։ Եվ բոլորին աչքին թիմած, բոլոր ղեկավարությունները, բոլոր աշխարը գտեսնե այս դիրող անարդարությունը։ Եվ այս նույն արևելքի իրավիճակի մեջ գաբրեին եպրայացիները, որոնք Քրիստոսը ընդունել է յետք, հրյաները հալածեցին։ Արաքյալը գսե, դուք ուրախությամբ ընդունեցիք ձեր ինչքերու գողոբուդը։ Այսալ անարդարության ծայրահեղ վիճակ է, ամբողջ կյանքի ճակդին քրդինքը առնվի քեզ մե անարդարությամբ և չգարենաս կուպերանը տպանալ, հազիվ դե, Եթե կարողանաս քո երեխաներուդ գյանքը ապահովել, դա մեծակույն բարիքն է։ Եվ առաքյալը գսե, դուք համբերեցիք, գիտնալով, թե դուք երկնքի մեջ ավելի քան ցեր ունիք, հավիտենական քան ցեր, առոնք որոնք աշխարի վրայի ցեր հարստությունը արին, երկինքը չեն գրնարարնել, իսկ դուք աշխարի քան ցերում պետ չունեցաք, քանի երկնքի կանցերը ավելի մեծ կարևորություն ունին։ Պետրոս Արաքյալնալ նույնանման խոսքը ունի։ Գսե սխալը մի կործեր, թավաճանություն կամ սպանություն եւ այլն, որուն հաշիվն է որ պիտի դաս։ Եվ պիտի ասես, թե խայդարակվիմ, քանի կողցա, արժանի ես, կամ որովհետեւ սխալ բան մհրի։ Ավելի կարևոր եւ արժեքավոր է վիրավորվիլ առանց սխալ մըրած լալու։ Անարդարությամբ թադվիլ հագարակ արդար լալուց։ Մենք այլ գենթանի օրինակ ունինք նաեւ մեր սասնած զրերը, մեր հերոսները, որոնց նպատակն էր արդարությունը, որոնց նպատակն էր մեր ժողովրդի փրկությունը։ Անոնց համար մեծ ուրախություն էր խորքի մեջ իրենց ներգա իրավիճակը։ Անոնք ուրախությամբ կացին այս քայլին, պատրաստ էին նույնիսկ իրենց արյունը թափելու և թափեցին արյունը։ Եվ այսօր իսկ փանդերու մեջ, երկաթներու ետև, իրենք ուրախ են, քանի իրենց ըրածը արդարության համար էր։ Անարդարությամբ կթատվին, սակայն իրենց համար ոչ մեկ նշանակություն ունի, ինչու, քանի իրենց ըրածը արդար էր։ Գրնան մի քանիներ խոսիլ իրենց մասին, գրնան ասել թերորիստ են, ահապեգիչ են, չեմ գիտեր ինչ են, բայց իրենց խիղճը հանգիստ է, այդ մի քանի փամփասողի թեմ կամ թիմած, իրենք ունին միլիոնավոր մարդիկ, որոնք գիտեն ճշմարտությունը եւ կհավատան, թե անոնք արդար են եւ արդարության համար է, որ գտնվին այսպիսի իրավիճակի մեջ։ Կամ նույնանման վիճակ մնե իմ վիճակս, որուն ագանադես եղակ։ 26 տարի կահանայակործել է ետք, սպասարգել է ետք, ոմանք Գասկազի դակտրին իմ կանայությունս բահանջելով դուխտ կամ բադրվակներ եւ այլն, բայց ի վերջո իրականությունները բացահայտվեցան։ Հետևաբար, ան որ անարդարությամբ թատված է իր արդար լալուն համար, ան որ անարդարությամբ թատված է քրիստոնյա լալու համար, թող երբեք չամչնա։ Եվ մենք վերջերս վիդեոյի մեջ տեսանք, երբ մեր սիրելի Փավլիկը ծապարություն հիվանդանոցեն գհանեին,
ուրախությունը իր երեսին անբացատրելի էր։ Գարցեք ինքը չէր, որ բանդն է։ Գարցեք թե ինքը չէր, որուն երկու ոտքերը զարնված էին եւ վտանգը գար, որ ինքը անգամ եւս ոտքի չգարենա գնալ կամ չգարենա քալել։ Ուրախ էր։ Այսինքն, եթե գջնշվիս արդար լալուտ համար, եթե գջնշվիս քրիստոնյա լալուտ համար, քու քրիստոնյական սկսպունքներուտ պատճարով, կամ արդարախղջությանըտ պատճարով, երբեք պետ չէ ամշնաս, այլ արոնք մեզի համար հպարտություն են։ Ինչու՞, քանի մենք այս անարդարությունը բադասխան մնե աստուծո ադյանին արչև, մեծ բան մնե։ Աստուծո տադաստանին օրը մենք դալիկ պամը պիտի ունենանք, ասելու դեր, ես չգրցա քեզի պամը դամ աշխարի վրա եղած ադենս, բայց ես գրցա քեզի արդարության համար անարգվիլ, գրցա քու անվանդ համար մեղաթրվիլ, ես Սուրբ Գիրքը գսե, արդարները պիտի ներկայանան աստուծո ադյանին արչև, շալգած իրենց նեղությունները ու դարաբանքները, որոնք ունեցան այս աշխարի վրա։ Այսինքն, աստուծո ադյանին արչև պիտի ասես դեր, բամը չունիմ քեզի դամ, քիչ մ անարքանքներ ունիմ, որ ընդունեցի, հայհոյանքներ ինձ ուղվեցան արդարության համար, քո անվանդ պարապանության համար, դեր, արոնք քեզի գուդամ, արոնք ընդունիր, գրնամ քեզի դալ դեր, ուրիշ բաներու փոխարեն, դեր, քանի ես արդարության պատճառով տատվեցա եւ անարգվեցա, եւ կամ քոնե լրեցի, որբեսի տուն խոսիս, գրնայի բորալ, գանչել, հայհոյել, բայց չրի, ինչու՞, քեզի համար, որբեսի տուն խոսիս։ Սիրելիներ, կարևոր թելադրություն մտամ ցեզի։ Երբ մարդիկ անարդարությամբ վերաբերին ձեր նկատմամբ, դիմեցեք աղոթքին։ Ոչ մեկ տեղ կամ բուժում չունիս, ոչ մեկ բան գրնա քեզի բարձրացնել եւ սադարել քունեղությանդ մեջ, բացի աղոթքը։ Ոչ մեկ բան թիգունք պիտի չգենա քեզի այս անարդարություններու նկատմամբ, բացի աղոթքը։ Եվ ասեմ ցեզի, թե այս անարդարությունը դեղի գունենա ամեն դեղ։ Եվ նույնիսկ եգեղեցվո շրջապագեններս, նույնիսկ հոգևորականներու շրջապագին մեջ, հոգևորականներու միջև, սպասավորներու միջև, նույնիսկ արոնց միջև, որոնք ամենը մոդերը կհամարվին կամ պետք է համարվին աստուծո, անարդարություն կա։ Եվ եգեղեցվո գյանքի մեջ, ինչքան եպիսկոպոսներ պատմության մեջ, կաթողիկոսներ, պատրիարքներ անարգվեցան եւ անարդարությամբ տատվեցան եւ լուր գմնային, անպաստանվեցան, ձեծվեցան, լուր գմնային, սակայն լուր գմնային աղոթքի հետ միասին, այսինքն փոխան պատասխանի իրենք կաղոթեին, ինչու, քանի իրենք խաչին գնայեին, իրենց հայացքը սևերված էր խաչին, դեր, թուն արարգվեցար, հայհոյեցին քեզի, տկեցին երեսիդ, բայց թուն լուր մնացիր մեզի համար։ Լավ, ես, եթե անարդարությամբ քիչ մտածվեցա, ինչ պիտի լա, ընդհակառակը, անիկա ինձի մեծ քնահատանք մնե, ներողություն։ Սուրբ Ատանասիոսը 5 անգամ վդարվեցավ, աքսորվեցավ, 5 ժամանակահատված իր գյանքի մեջ ցավալի եւ դարաբալից օրեր էին, եւ կպատմվի իր գյանքի մեջ, երբ օրմը արիոսականները պիտի թադեին զինք, ուզեցին անպաստանություններ գտնել, որոնց մե մեծակույններ, թե թադարանի մեջ անփարոգի ներկայացավ եւ վգայեց, թե որբես թե Սուրբ Ատանասիոսը զինք բռնապարած էր, չար գիմ մներ, ներկայացավ եւ այդ վգայությունը տվավ։
Եվ Աթանասիոսը ինչ հրավ։ Ոչ մեկ պատասխան չտվավ։ Եվ ինքզին չպաշտպանեց, այլ բարձապես քեդին գնայր եւ գաղութեր։ Եվ այնտեղ ներկա էին տարբեր հոգևորականներ, Աթանասիոսի աշակերտներ, որոնք միևնույն սև սկես տահակված էին։ Եվ այնտեղ իր աշակերտներեն մին, աշուշտ ասեմ, որ այս գինը ամպարոն գյանքի մեջ Աթանասիոսը դեսած չէր, Facebook, satellite եւ այլն չկար, որովհետեւ մարդիկ ջանչնային այսինչ քահանան կամ այսինչ եպիսկոպոսը։ Եվ Աթանասիոսի աշակերտներեն մին, որուն անունն էր Դիմեթիոսը, որ մեի հետք բադրիարք եղավ, իր դեղեն ցատկեց եւ գնաց այդ գնոջ վրա բորած ասելով, ով գին, ինչու թուն զիս այսպես կպամպասես, թուն գյանքիտ մեջ զիս դեսած ունիս, միթե մի օր ես կեզ դեսած եմ, կամ թուն դեսած ես, եւ ասեմ, Դիմեթիոսը ներգայացավ որպես Աթանասիոս։ Եվ այնտեղ գինը թագարդի մեջ ընկավ, եւ ասավ, այո, գճանչնամ քեզի, թուն ուզեցիր զիս բռնապարել եւ այլն, եւ բոլոր մարդիկ այնտեղ դադարանի մեջ ծիծաղեցին եւ քիցան, որ խապեպայություն մներ։ Ուրեմն, դեսեք, մինչև ինչ աստիճանի գրնա հասնիլ անարդարությունը հոգևորականներու եւ հոգևոր մարդոց նկատմամբ։ Ամեն ինչ կարելի է։ Դառնալով Դավիթին, Դավիթ անգե յետք կհանտարտեցնե իր հետևորդները եւ գսեր. ցկեցեք, թույլ տվեք, քանի Աստված թույլ տված է, եւ ով գրնա Աստուծո ասել, թե ինչու այսպես գնես։ Հետևաբար, քանի Աստված զիս կջնշե, ուրեմն ես այդ ջնշման գարիք ունիմ, քանի Աստված թույլ գուդա, որ ես նեղի կամ, ուրեմն այդ նեղության գարիք ունիմ, Աստված ես իմ հարաբերությունս Աստուծո հետ է եւ գվստահիմ անոր նախախնամության, քանի մարդիկ գործիքներ են, որոնք Աստված իրենց միջոցով զիս կփորձե։ Աստված ինչպես գուզե, այսպես թողնա։ Զիս գուզե գրտել, թող գրտե։ Սիրելիներ, աղոտքը լավակույն ճամփան է, որ մեզի վստահելիության գտանե։ Երբ նեղության եւ փորձության մեջ մենք աղոթենք, գսկանք, որ մեր փերը մեր վրա են երթալով, գհենվինք Աստուծո վրա։ Հետևաբար, աղոտքի բդուղներեն մեկն է այս քոյավիճակի մեջ ասել, դեր, ես քեզի կհանցնեմ ամեն ինչ եւ դերը կստանցնե ամեն ինչ։ Մենք պետք չունենք մեր ուղեղով առաջնորդվելու, պետք չունենք, որ մարդոց գիցնենք ճշմարտությունը, քոնե այս բանում ինչ որ պիտի բադահի, թող բադահի։ Եվ առաքյալը գսե, ինչ փառք ունիք, եթե սխալի մը համար ապտակվիք կամ արարքվիք, այլ մեր փառքը այնտեղ է, երբ մենք արդարության համար կապտակվինք, արդարության համար գծեցվինք, կհալածվինք եւ գսպանվինք։ Եվ գսե, եթե փարիքի համար է, որ գչարչարվիք եւ կհամբերեք, սա արաքինություն մնե, շնորհք մնե, որ պիտի գտնեք Աստուծո Ադյանին արջև։ Եվ առաքյալը գսե, անոր համար է, որ դու կոչված եք, քանի Քրիստոսալ մեզի համար անարգվեցավ, եւ գսե, ան որ ոևէ մեկ մեղ չգործեց, այսին Քրիստոսը, եւ իր բեռնի մեջ սխալ չգտնվեցավ, անարգվեցավ, հագարակ որ չէր անարգեր, եւ երբ ցավեցավ ու վիրավորվեցավ, ինքը փնավ եւ երբեք վիրավորած չուներ, այլ գհանցներ անոր, որ արդարությամբ պիտի տադեր ամեն ինչ։ Եվ այստեղ կարևոր խորհուրդ մը կա։ Ինչքան էլ անարդարություն դիրե մեր շուրջ, չհավատանք, որ Աստված անարդար է։ Հանցնենք ամեն ինչը անոր, որ արդար է
Եվ արդարությամբ բիդիտադե իր նախադեսած ժամանակին։ Եվ ամեն մեկ անարդարություն իր ժամանակ ունի, որ բիդի պացահայտվի։ Քանի գսե Աստծո խոսքը, ձածուկ բան չկա, որ բիդի չհայտնվի։ Ինչքան ալ մարդիկ չար խոսին պամպասեն, բիդի կա այդ օրը, որ բիդի ճանչծվի և գիցվի ճշմարի դսուդեն։ Ոչ մեկ բան ձածուկ կմնա հավիտյան։ Հետևաբար հանցնե անոր, որ արդարության պիտի տադե։ Եվ պիտի չգարենաս հանցնել, եթե չաղոթես։ Եվ այսպիսի քոյավիճակի կամ իրավիճակի մեջ աղոթքը կբաշտպանե մեր սիրտը փարգության մեղքեն։ Անարդարության մեջ շատ վատ զգացումներ կունենանք։ Օրինակի համար մեր սրտի մեջ սևությունը կամ չար գիրկը կհարաճանա հանդեպ անոնց, որոնք մեզ անարգեցին։ Հետևաբար թադելու մեղքի մեջ կինանք, և այդ թադելու մեղքը գրնա մեզ առաջնորդե ադելության մեղքին։ Ինչու, քանի այս բարակային անարդարություն ընողները հանքիստ կապրին և գվայելեն, իսկ անարդարվածները սարսափելի հոգեվիճակի մեջ կլան։ Եվ այս սկացումներեն դուրս պիտի չգարենանք դուրս գալ, եթե ոչ աղոթքով։ Եվ առաքյալը գսե, չարը չարով մի փոխադուցեր, այլ բարիով հաղթեցեք չարին։ Եվ գսե, ուրախացեք դիրոճմով, միշտ ուրախ եղեք դիրոճմով, և միշտ գնշարագե նաև ու մանավանդ այնպիսի իրավիճակներու մեջ, որ անարդարության մեջ ենք։ Անտատար աղոթեցեք միշտ, երբ բոլոր ժամանակներուն, և մանավանդ երբ մարդիկ անարդարությամբ գվերապերին ձեր նկատմամբ։ Ամեն ինչի մեջ շնորհակալ եղեք, ամեն ինչի մեջ, այսինքն նույնիսկ անարդարությանց նկատմամբ, ինչու, քանի այս է Աստուծո կամքը, գսե առաքյալը։ Աստված այսպես կուզե, գուսե ուրախությանը, դխրությանը չարչարանքներուտ մեջ աղոթես, շնորհակալություն հայտնես, և քոհություն և փառք մատուցանես, գուսե ուրախը լաս, դերոճմով ուրախը լաս, որպեսի գադարած լաս, ամեն ինչ որ Աստված քեզ մեկ բահանչե։ Եվ անարդարության բացահայտումը ժամանակ ունի, և ամեն ինչ պիտի բացահայտվի։ Եվ աղոթքը մեկ այլ գիտեմ երկարեցի, բայց պիտի փորձեմ ավարտել։ Աղոթքը նաև խաղաղություն կուտա մեր հոգիներուն, և խաղաղության մեջ է, որ մենք գրնանք մեր առաքելությունը շարունակել։ Եթե անարդարության հետև ինալով, պիտի ուրիշ մեղքի մեջ ինանք, և պիտի չգարենանք հանքիստ խիղճով մեր առաքությունը, առաքելությունը շարունակել, ըլլա որպես հոգևորական, կամ աշխարական, կամ ոևէ մեկ մարզի մեջ մեր ունեցած առաքելությունը։ Բողոս առաքյալը ամբողջ իր կյանքի դևողության անարդարությամբ վերապերվեցան իր հետ։ Որոշ պատճառը չկար, կամ սխալը չկար, որուն համար թադեին, այլ բարձավես անպաստանություններ գնեին իր թեմ, ինչու, քանի ան կքարոզեր։ Ինքը ոչ մեկ քաղաքական հարցով սպավված չէր, օրինակի համար ան փանդարգվեցավ Հրոմի մեջ, հրյաները թագարդ լարեցին, և այս միևնույն ժամանակ նաև այլ քրիստոնյաներ անարդարությամբ թատվեցան և թատարաններ դարվեցան։ Եվ իրենց հանցանքը ինչ էր, հանցանքը այն էր, որ Բողոս առաքյալին կհետևեին, և Բողոս առաքյալի ուսուցումները կքարոզեին մարդկության։ Եվ այս բոլորի մեջ Բողոս առաքյալը գսե,
Գսեսուտ քրիստոնյաներ կան, գեղց քրիստոնյաներ կան, որոնք գգարձեն թե իմ շխտաներուս կամ իմ գալանքներուս գալանք գավելցնեն, նեղություններուս նեղություն գավելցնեն, որպեսի թատրեցնեն իմ արակելությունս, սակայն այս բոլորին մեջ Բոս արաքյալը գսե, այս բոլորով հանդերձ ես ուրախ եմ։ Այս ինչ հրաշալի անձնավորություն է։ Այսինքն բանդի մեջ ես, մարդիկ անարդարությամբ կխոսին, քեզ կպամպասեն, և դու ուրախ ես։ Այո, ես ուրախ եմ։ Ով Բողոս արաքյալ, դու ինչպես գրծար այդ խաղաղությունը բահել, ինչպես գրծար շարունակել քո սիրով վերաբերմունքը քեզ ադողներուն և քեզ հալածողներուն նկատմամբ, ինչպես գրցար թիմանալ չորս բադերուն մեջ և դուրս չելել, որպեսի ճշմարտությունները բացահայտես, կարևոր չէ, ես ունիմ արակելությունը և պիտի շարունակեմ ինչալ լան պայմանները։ Վերջին օրինակ մնալ դամ, որ Հովսեփ քեղեցիկի օրինակն էր, որ ամենաշատ հալածվողներեն մեկն էր հին ուխտի մեջ, հալածվեցավ իր իսկ եղբայրներու գոմե։ Հովսեփը անարգվեցավ, Հովսեփը իր եղբայրները զինք դարին հորի մեջ նետեցին և իր շորերը արյուններով խառնեցին և դարին հորը և ըսին որ մերավ։ Անգևերջ արարտարություն կդավ նույնիսկ իր դիրոջ գոմեն, որունքով գաշխատեր, որսինք շատ կսիրեր, գհարկեր, բայց իր դերը նախնդրեց իր գնոջ վգայությունը Հովսեփին համար, որպես թե Հովսեփը զինք բռնապարած լար։ Հակառակ որ Հովսեփը շատ հավատարիմ էր իր դիրոջը, փանդը տրվեցավ։ Անգևերջ անգամ ևս անարդարությամբ վերաբերվեցավ իր թեմ նախարարը, որ բանդի մեջ էր Հովսեփի հետ և որպես մեկնաբանություն իր երազին ասած էր, թե երեք օր վերջ բանդեն պիտի ելե, և բանդեն ելավ, և խոստացած էր, թե հազիվ բանդեն ելեմ, քեզ պիտի դուրս հանեմ, բայց քնած և զինք մորցավ, և ահա հանգարց Աստված Հովսեփը կհանե այս բոլոր անարդարություններու մեջ են, և զինք գվերադարձնե իր պարքին։ Եվ երբ եղբայրները եկան, որպեսի օգնություն առնեն իրենց երկրին, և հանդիպեցան Հովսեփին, վախցան, և ենթադրեցին, որ Հովսեփը պիտի բաճեզ իրենք, և այնտեղ Հովսեփը իր նշանավոր խոսքը ասավ. «Դուք իմ չարիկս ուզեցիք, բայց Աստված իմ բարիկս կուզեր»։ Աստված անարդարության ընդմեջ են Հովսեփի բարիկը կուզեր, և դվավ այդ բարիկը։ Շատ հաճախ ինձի հարցեր գուկան Facebook-ով, թե ինչու Աստված թույլ գուդա անարդարության։ Ինչու Աստված թույլ գուդա, որ իր զավակները հալածվին, խաչվին, ինչու Աստված թույլ գուդա։ Ինչու թույլ գուդա, որ Աստուծո մարդիկ, հոգևորականներ անարդարությամբ վերաբերվին իրենց նկատմամբ, ինչու երեխաներ գչարչարվին, ինչու Աստուծո սիրելիները ավելի գհոգնին, քան ուրիշներ, և պատասխանը անոնց Աստված այս ամենուն ընդմեջ են մեր բարիկը ուզեն։ Բարիկ մգա, բարիկը շատ է, բարիկը գսպասե մեզի, բայց պետք է վստահինք Աստուծո և վստահ ըլանք, թե Աստված ինչ կնե։ Վստահինք Աստուծո գործերուն և Աստուծո խորհուրդներուն և Քրիստոսի խաչը և չարչարանքները մեծակույն մխիթարությունն են մեզի, քանի եթե Քրիստոսի խաչը և չարչարանքները չլային, հարություն դեղի պիտի չունենար։ Բոլոր սուրբերը հին ուխտի մեջ և նոր ուխտի մեջ չարչարվեցան, հալածվեցան, սակայն բոլորի կյանքի մեջ ալ կտեսնենք
որ փարիկով ավարտվեց համ։ Եթե իրենք այս փող հադուցումը չստացան այս աշխարի վրա, անպայմանորեն հանդերձյալի մեջ կստանան։ Կարևոր հարցումը թույլատրված է խոսիլ անարդարության մտեպքին, թե պետք է լրենք, արդոնված է խոսիլ և պետք է խոսիլ, սակայն երբ պիտի խոսիս, ժամանակը ընդրես և խոսիս, Ղուգասի 11-րդ գլխուն մեջ քեղեցիկ պատմություն մգա, երբ մեր դերը թև մգահանե համրիմը մեջ են, գսե համրը սկսավ խոսիլ, և մարդիկ զարմացան, և այնտեղ ոմանք անարդարությամբ վերաբերվեցան Քրիստոսի նկատմամբ, և ըսին Բեղզեբուղի հրամանով է, որ գահանե թևը։ Անշուշտ է անարդարություն մներ ասիգա, ամեծ անպաստանություն մներ, և բարձ հայհոյանք չէր, Բեղզեբուղը սատանայիներու մեծն էր, և մեր Քրիստոսին գայբանեն կամ գամպաստանեն, որ ինքը սատանաներու պետն է, այնտեղ մեր դերը խոսեցավ։ Շատ հաճախ մեր դերը գլրեր, այս բարակային խոսեցավ և պատասխանեց, և ասավ, եթե թագավորությունը իր թագավորության թեմ ելե, բաժնվի, պիտի փլի, և եթե ես սատանաբեդ եմ, և սատանաներ դուրս կհանեմ, այս թագավորությունը պիտի փլեր։ Դեր, ինչպես այսպես բարձությամբ կպատասխանես, ասոնք քեզի կհայհոյեն ով դեր, ինչ վնաս։ Հետևաբար խոսիլը պատասխանես։